Այսօր ժամը 17:00-ին Դարյալկիրճի ավտոճանապարհը կլինի բաց։ Վրաստանի տարածաշրջանային զարգացման և ինֆրակառույցների նախարարության տեղեկատվությունով Դարյալկիրճի ավտոճանապարհի վերականգնման աշխատանքներին տեղում հսկում է ավտոճանապարհային դեպարտամենտի նախագահ Գյորգի Սետուրիձեն։ Ճանապարհի բացումից հետո հատուկ ռեժիմով այն երթևեկելի կդառնա բոլոր տեսակի ավտոմեքենաների համար, իսկ ճանապարհային երթևեկությունը կհսկվի Վրաստանի ներքին գործերի ավտոճանապարհային ոստիկանության կողմից։ Հիշեցնենք, որ Մծխետա Ստեփանցմին-Դալլարս ավտոճանապարհը փակվել էր հունիսի 23-ին ժամը 18:00-ին, երբ ջրառատ անձրևների հետևանքով Դևդորակի գիրջից սողանքը փակել էր Թերեկ ջրի հոսքը, որի արդյունքում էլ փոխել էր ուղղությունը։ Սողանքից եկող ջուրը իր հետ տարել է մոտ 800 մետր Ստեփանցմին-Դալլարս ավտոճանապարհը։ Ավտոճանապարհի երթևեկության վերականգնումը հնարավոր է դարձել 24 ժամյա աշխատանքների արդյունքում, որը իրականացրել էր ավտոճանապարհային դեպարտամենտը և Վրաստանի պետական շինարարական ընկերությունը։